Բարև ձեզ, բժիշկ ջան, ես 60 տարեկան եմ, ինձ մոտ կորել է սեքսի ցանկությունը, բայց շատ եմ ուզում սեքսով զբաղվել։ Ինչ դեղեր կարող եմ օգտագործել ցանկությունը վերականգնելու համար։ Թեև մենք այս հարցին անդրադարձել ենք մեր նախորդ թողարկումներում, բայց շարունակում ենք ստանալ հարցեր, ինչը խոսում է այն մասին, որ խնդիրը շատ տարածված է։ Ցավոք իհարկե, եւ մենք բնականաբար միշտ անդրադառնում ենք եւ սիրով պատասխանում ձեր հարցերին։ Նախ պետք է նշեմ, որ մինչև դեղորայքի մասին խոսելը պարտադիր պետք է բացահայտել պատճառը։ Իսկ 60 տարեկան տղամարդու մոտ սեռական ցանկությունը կարող է նվազել տարբեր պատճառներով։ Որպես կանոն, իհարկե, այստեղ պետք է նշեմ տարիքային գործոնը։ Ի դեպ, այս թեմայով մենք առաջիկայում ունենալու ենք ծավալուն եւ հետաքրքիր հարցազրույց համապատասխան մասնագետի հետ, որի ընթացքում քննարկելու ենք տարիքային դերը սեռական խանգարումների առաջացման հարցում, դրանց լուծման եղանակները, բուժման ժամանակակից մեթոդները եւ այլն։ Այնուամենայնիվ, պետք է նշեմ, որ այս տարիքում որպես կանոն նկատվում է սեռական հորմոնների, մասնավորապես տեստոստերոնի նվազում, որը բնական ֆիզիոլոգիական պրոցես է։ Բացի այդ, չպետք է մոռանալ, որ այս տարիքում քիչ չեն զուգակցող այսպես կոչված կոմորբիդային հիվանդությունները, որոնք էսպես թե այնպես կարող են նվազեցնել սեռական ակտիվությունը։ Օրինակ, շատերի մոտ այս տարիքում նկատվում է զարկերակային ճնշման բարձրացում, ինչու չէ, քիչ չեն վահանաձև գեղձի խնդիրները, շագանակագեղձի խնդիրները, որոնք համալիր կերպով բերում են սեռական ֆունկցիայի նվազման։